Այսօր կողունակության օր է։ Շնորհակալ եմ Ձեր ամեն բանի համար։ Փառք ես Ձիս սիրելուդ։ Փառք ես Ձիս ներելուդ։ Փառք ես Ձիս պահելուդ։ Փառք ես Ձիս պաշտպանելուդ։ Փառք ես Ձիս բժշկելուդ։ Փառք ես Ձիս մինակ չթողելուդ։ Փառք ես Ձիս նպատակներուս հասցնելուդ։ Փառք ես Ձիս խոնար պահելուդ։ Փառք ես Ձիս հույսով լեցնելուդ։ Փառք ես Ձիս լույսովդ առաջնորդելուդ։ Փառք ես Ձիս մխիթարելուդ։ Փառք ես Ձիս զորացնելուդ։ Փառք ես Ձիս օրհնելուդ։ Փառք ես այսօր միշտ եւ հավիտյան։ Ամեն։